Սաղմոս 5։ Տէր, ականջ դիր իմ խօսքերին եւ ուշադրութիւն դարձրու իմ աղաղակին։ Ուշադրութեամբ լսիր իմ աղաղակի ձայնը, ով իմ թագաւոր եւ իմ Աստուած, որովհետեւ քեզ եմ աղաչում։ Տէր, առաւօտից լսում ես իմ ձայնը, առաւօտից առջեւդ պիտի դնեմ իմ խնդրանքը եւ սպասեմ, որովհետեւ դու անօրէնութիւնից հաճոյք առնող Աստուած չես, եւ չարը չի բնակուի քեզ մօտ, ամբարտաւանները չեն մնայ քու առջեւ։ Դու ատում ես բոլոր անօրէնութիւն գործողներին։ Դու կը կորցնես սուտ խօսողներին։ Տէրը գարշեմ է արիւնահեղ եւ նենգաւոր մարդուց, բայց ես քո առատ ողորմութեան շնորհիւ պիտի մտնեմ քո տունը, քո սուրբ տաճարը, երկրպագութիւն անեմ քո երկիւղով։ Տէր, առաջնորդիր ինձ քո արդարութեամբ, իմ թշնամիների պատճառով։ Հարթիր քո ճանապարհն իմ առջեւ, որովհետեւ նրանց բերանում ճշմարտութիւն չկայ, նրանց ներսը չարութիւն է, նրանց կոկորդը բաց գերեզման է, իրենց լեզուով նենգութիւն են անում։ Դատիր նրանց, ով Աստուած, թող վայր ընկնեն իրենց խորհուրդներով, իրենց բազում ամբարշտութիւնների համար, դէն գցիր նրանց, որովհետեւ ապստամբեցին քո դէմ։ Թող ուրախ լինեն բոլոր նրանք, ովքեր ապաւինել են քեզ յաւիտեան, որովհետեւ դու պահպանում ես նրանց։